Շարունակում է անորոշությունը նախորդային Դամասկոսում հայտնաբերված 6 հոգանոց հայ ընտանիքի սպանության շուրջ։ Սիրիայի մայրաքաղաքի մեր աղբյուրների տեղեկացմամբ առայժմ միայն հաստատապես հայտնի է, որ դիակները հայտնաբերված թաղամասում Զամալքարի արվարձանում հայ ընտանիք չի բնակվել։ Թեև չի բացառվում, որ նրանք բերված լինեն այլ վայրերից, այդուամենայնիվ առայժմ հայտնի չէ որևէ ընտանիքի անհետացման մասին։ Որոշ արաբական մերձ իշխանական կայքեր շտապել էին նախապես տեղեկացնել, թե ընտանիքին հանել են տանից և գնդակահարել քրիստոնյա լինելու համար։ Դամասկոսի համայնքում փորձում են վերջնականապես ճշտել տեղեկության հավաստիությունը։